հարցնում է Տիկին Անդրեասյան, ինֆորմացիա կա արդյոք ուսուցիչների շրջանում կորոնավիրուսով վարակվածների մասին նման դեպք գրանցվել է, թե ոչ, խնդրում եմ ինֆորմացիա տալ նաև մեկուսացման կամ ինքնամեկուսացման դեպքերի մասին, եթե այդպիսիք կան։ Ուրեմն գործընթացի հենց սկզբում արտակարգ դրության հայտարարումից հետո մենք կարծում եմ բոլորս հիշում ենք վաղարշապատի դեպքերը, որոնք առնչվում էին վաղարշապատի դպրոցներից մեկին, և այս շրջանակներում նաև եղել է այդ պաշտոնական ինֆորմացիան, որ վերաբերում է ուրեմն դպրոցական աշխատակազմի մեկուսացման գործընթացին, ինչ վերաբերում է ուրեմն կորոնավիրուսով ուրեմն վարակվելու դեպքերին ուսուցիչների շրջանում, այդպիսի առանձնացված վիճակագրություն մենք չունենք, բայց ինչպես միշտ մենք խոսում ենք այն մասին, որ կրթության համակարգը մեր հասարակության մի մասն է, և այդ իմաստով ուրեմն կարծում եմ սա նաև անձնական տեղեկությունների որոշակի հրապարակում կարող էր այս պահին նշանակել։ Մենք նման վիճակագրություն չենք վարում, թե կորոնավիրուսով վարակվածներից քանիսն են ուրեմն կրթության համակարգի աշխատակիցներ։ Կարծում եմ, որ իհարկե կարող ենք սա հետագայում հետաքրքրվել և հասկանալ, քանիսն են նման դեպքերը, բայց այս պահին նման վիճակագրություն չունենք։ Անալիտիկ է